Ուեր կանցներ, մարդ մտեսավ գույլ ծնած։ Եվ իր աշակերտները հարցուցին իրեն ուսին։ Ռաբբի, որ ունե մեղքը։ Ասոր, թե իր ծնողքին, որ անիկա գույլ ծնավ։ Պատասխան տվավ Հիսուս։ Ոչ ադորն է մեղքը, ոչ ալ իր ծնողքին։ Հապա որպեսի Աստծո քորձեր ադոր վրա հայտնի է լան։ Քանի որ ցորեկ է, պետք է որ զիս խրգողին քորձերը քորձեմ։ Քիշերը գուկա, երբ մեկը չգրնար քորձել։ Քանի որ ես աշխարհի մեջ եմ, աշխարհի լույսն եմ։ Երբ զայսը սավ, թկավ քեդինը և թուքով գավ շինեց։ Ուայն գավը գույրին աշկերում վրա ձեպեց։ Եվ սավ անոր, կնա, լվացվես ելովամի ավազանին մեջ, որ գրգված կթարգմանվի։ Ուստի կնաց ու լվացվեցավ, եգավ ու գտեսներ։ Իսկ թրացիները և անոնք, որ առաջվուն է դեսած էին զանիկա, որ գույր էր, կսեին։ Ասիկա չեր, որ գնստեր և գմուրար, ոմանք կսեին, անիկա է, ուրիշները կսեին, անոր նման մեկն է, իսկ ինք կսեր, թե ես եմ։ Ուստի իսին իրեն, հապա ինչպես փացվեցան քո աչքերդ։ Ինք պատասխան տվավ ու ասավ. Հիսուս կոչված մարդը գավ շինեց ու աչքերը ստեղծեց և ասավ ինձ. Քնա սելովամի ավազանը ու լվացվե։ Ես ալքացի, լվացվեցա ու գտեսնեմ։ Եվ ասին իրեն, ուր է անիկա, ասավ անոնց չեմ գիրեր։ Փարիսեցիներուն դարին զանիկա, որ ադենով գույր էր։ Եվ շաբաթ օր էր, երբ Հիսուս գավը շինեց ու անոր աչքերը փացավ։ Նոր են պարիսեցիներն ալ գհարցնեին իրեն, թե ինչպես կտեսնե։ Անիկա ալսավ անոնց, գավ թրավ աչկերուս վրա, ու լովացվեցա և գտեսնեմ։ Ասով վրա պարիսեցիներն ոմանք կսեին, այն մարդը աստծուց մեջ է, վասնզի շապատ օրը չբահեր։ Ուրիշներ կսեին, ինչպես կրնա մեղավոր մարդմը այսպիսի հրաշքներն էլ, ու անոնց մեջ երկբարագություն գար։ Նոր են ասին գույլին, թուն ինչ կսես անոր համար, որ կո աչկերդ պացավ, անա լսավ, թե մարգարեմն է, իսկ հրյաները չեին հավադար անոր համար, թե գույլ էր ու պացվեցավ, մինչ է որ այն աչկը պացվածին ծնող կգանչեցին։ Եվ անոնց հարցուցին ու ասին, այս է ձեր որդին, որու համար դուք կսեք, թե գույլ ծնավ։ Հապա հիմա ինչպես կտեսնե։ Անոր ծնող կպատասխան տվին անոնց ու ասին, գիտենք, որ ասիգա է մեր որդին, և որ ինք գույր ծնավ։ Բայց հիմա ինչպես կտեսնե, չենք գիտեր, կամ թե ով պացավ ադոր աչքերը, մենք չենք գիտեր։ Ինք չապահաս է, իրեն հարցուցեք, թող ինք խոսի իրեն համար։ Զայս ասին անոր ծնողքը հրյաներին վախնալնուն համար, քանզի հրյաները միապան հավանությամբ որոշել էին, որ եթե մեկը զանիկա Քրիստոս թավանի, ժողովարանեն թուրս ծկվի։
Ասոր համարանոր ծնող կը ասին, թե ինք չափահաս է, իրեն հարցուցեք։ Երբ կնորեն գանչեցին այն մարդը, որ գույր էր, ուսին անոր, աստուծո փառք տուր, մենք գիտենք, որ այն մարդը մեղավոր է, անիգալ պատասխան տվավ ու ուսավ, եթե մեղավոր է, ես չեմ գիտեր, միայն զայս գիտեմ, որ գույր էի և հիմա գտեսնեմ։ Նորենը սինանոր, ինչ հրավ քեզի, կո աչկերդ ինչպես պացավ, պատասխան տվավ անոնց, հիմա ասի ցեզի ու չլսեցիք, ինչու համար նորեն լսել գուզեք, միտե թուգալ գուզեք անոր աշակերտը լավ, անոնք նախադելով զանիգա ասին, թուն ես անոր աշակերտը, իսկ մենք Մովսեսի աշակերտներն ենք, մենք գիտենք, որ աստված Մովսեսի հետ խոսեցավ, բայց ասիգա չենք գիտեր, թե ուրգե է, պատասխան տվավ մարդը եւ ասավ անոնց, ադիգա է զարմանալի բանը, որ դուք չեք գիտեր, թե ուրգե է, եւ անիգայի աչքերը սփացավ, գիտենք, որ աստված մեղավորներում մտիկ չներ, բայց եթե մեկ աստվածաբաշտ լա ու անոր կամ կգադարե, անոր մտիկ կնե, աշխարհի սկիզբենի վերլսված չէ, որ մարդ մգույր ծնածի աչքերը փացած է, եթե աստուծո մեջ չլար այն մարդը, բան մնալ չէր գրնարնել, պատասխան տվին եւ ասին անոր, թուն փոլորովին մեղքերում է ծնածես ու մեզի վարդապետություն գնես, եւ դուրս էր ինձ անիգա։ Հիսուս լսեց, որ զանիգա դուրս էր, ու երբ գտավ զանիգա, ասավ անոր, թուն կհավատաս աստուծո որդին, անիգա պատասխան տվավ ու ասավ, դեր, ով է որ հավատամ անոր, եւ Հիսուս ասավ անոր, դեսարալ զանիգա, եր քեզի հետ խոսողը ան է, անիգա ալ ասավ, կհավատամ դեր, ու անոր երկրպագություն առավ, եւ Հիսուս ասավ, ես Թատաստանի համար եկա այս աշխարհը, որպեսի չտեսնողները տեսնեն և տեսնողները կուրանան։ Եվ փարիսեցիներն ոմանք, որոնք իրեն հետ էին, այս բաները լսելով ասին իրեն, միթե մենք ալ գույր ենք, Հիսուս ասավ անոնց, եթե գույրը լայիք, դուք մեղք չէիք ունենար, բայց հիմա գսեք, թե գտեսնենք, ասոր համար ձեր մեղքը ձեր վրա կմնա։ Ճշմարիտ ճշմարիտ կսեմ ցեզի, ան որ թռնեն չմտներ ոչխարներում փագը, հապա ուրիշ տեղ եկել է, անիկա քող ու ավազակ է, բայց ան որ թռնեն կմտնե, անիկա ոչխարներում հովիվն է, թռնաբանը կփանա անոր, և ոչխարները անոր ցայնին կլսեն, ու իր ոչխարները անոնովնին կգանչե, և դուրս կհանե զանոնք, ու երբ իր ոչխարները կհանե, անոնց առջևեն գերթա, ու ոչխարները իր ետևեն գերթան, բազմզի անոր ցայնը կճանչնան, սակայն օդարի ետևը չեն երթար, հապա անգեր կփախչին, բազմզի օդարներուն ցայնը չեն ճանչնար, Հիսուս այս արագը ասավ անոնց, բայց անոնք չէին իմանար, թե ինչ էր զոր իրենց կխոսեր, և Հիսուս նորեն ասավ անոնց, ճշմարիտ ճշմարիտ կսեմ ցեզի, ես եմ ոչխարներուն թուրը, ամենանոնք, որ ինձ մե առաջ եկան, քող ու ավազակ էին, բայց անոնց չլսեցին ոչխարները, ես եմ թուրը, եթե մեկ ինձ մե ներս մտնե, բիդի փրկվի, ու բիդի մտնե ու երլե և արոտ գտնե, քողը չկար, միայն թե քողնալու և սպաննելու ու գործընցնելու համար, ես եկա, որ կյանք ունենան և ալ ավելի ունենան, ես եմ փարի հովիվը, փարի հովիվը իր կյանքը ոչխարներուն համար գտնե, բայց վարձկանը, որ հովիվ չէ, ու ոչխարները իրը չեն, երբ կտեսնե քայլը, որ գուքա, գթողու ոչխարները ու գպախչի, և քայլը կհապշտակե ոչխարները ու զանոնք կծրվե, և վարձկանը գպախչի, բազնզի վարձկան է, ու իր հոգը չէ ոչխարներուն համար, ես եմ փարի հովիվը, և կճանչնամ իմիններս, ու կճանցվիմ իմիններս, ինչպես հայրը զիս կճանչնա, ես ալ հայրը կճանչնամ, ու իմ կյանքս ոչխարներուն համար գտնեմ, ուրիշ ոչխարներ ալ ունիմ, որոնք այս փագեն չեն, զանոնք ալ պետք է որ բերեմ, ու ինձ այնիս պիտի լսեն,
եւ պիտի լան մեկ հոդ ու մեկ հովիվ։ Անոր համար իմ հայրը սիսկը սիրե, որ ես իմ գյանքս կտնեմ, որբեսի նորեն արնեմ զանիգա, մեկը չհաներ զանիգա ինձ մե, հաբա ես կտնեմ զանիգա ինքիր մեզ, իշխանություն ունիմ զանիգա տնելու, եւ իշխանություն ունիմ զանիգա նորեն արնելու, այս պատվերը իմ հոր մեզ արի, նորեն երկբարագություն գլար հրեից մեջ այս խոսկերուն համար, եւ անոնց մեջ շատ երգսեին, թեպ գադոր ներսիթին, ու խելրած է, ինչու ադոր մտիկ կնեք, ուրիշները գսեին, այս խոսկերը թիվահարի խոսկեր չեն, միթե թևը գրնակ ու իրերուն աչկերը փանալ։ Այն ադեն Երուսաղեմ նավագադիքի դոնը եղավ ու ցմեր էր, եւ Հիսուս կբդդեր դաջարին մեջ Սողոմոնի սրահը։ Եվ հրյաները անոր չորս կողմը արին ու ըսին անոր, մինչև երբ մեզ դարագուսանքի մեջ կթողուս, եթե Քրիստոսը թուն ես, մեզի համարցագս է, Հիսուս պատասխան տվավ անոնց, ցեզի ըսի ու չեք հավատար, այն գործերը զորոնք ես իմ հորս անունովը կգործեմ, անոնք կվգային ինձի համար, բայց թուք չեք հավատար, վասնզի իմ ոչխարներես չեք, ինչպես ցեզի ըսի, իմ ոչխարներս ինձ այնիս կլսեն, ես ազանոնք կճանչնամ, ու իմ ետևես կուքան, եվ ես անոնց հավիտենական գյանք կուտամ, ու հավիտյան պիտի չգործվին, եւ մեկը իմ ցերկես պիտի չհապշտագեզ անոնք, իմ հայրս, որ զանոնք ինձի տվավ, ամենեն մեծ է, եւ մեկը չգրնար իմ հորս ցերկեն հապշտագեր, ես ու հայրը մեկ ենք։ Այն ադեն հրյաները նորեն քարեր վերցուցին, որպես զիզանիգա քարգոձեն, Հիսուս պատասխան տվավ անոնց, շատ բարի գործեր ցուցուցի ցեզի իմ հոր մեզ, անոնց մե որ գործին համար զիսկը քարգոձեք, հրյաները պատասխան տվին անոր, լսելով, բարի գործի համար քեզ չենք քարգոձեր, հաբա հայհոյության համար, եւ քան զիթուն որ մարդ ես, ինքզինքդ աստված գնես։ Հիսուս պատասխան տվավ անոնց, չէ որ ձեր օրենքի մեջ գրված է, ես ասի, թե դուք աստվածներ եք, եթե աստվածներ կամ բանեզանոնք, որոնց աստուծո խոսքը եղավ, ու կարելի չէ, որ այն քրվածը ավրվի, հավազայն, որ հայրը սրբեց և աշխարհ խրգեց, դուք անոր գսեք, թե հայհոյություն գնես, աստուծո որդի եմ ասելուս համար։ Եթե իմ հորս գործերը չեմ գործեր, ինձի մի հավատակ, ապա եթե գործեմ, թեև ինձի չեք հավատար, քոնե գործերուն հավատացեք, որպեսի գիտնաք ու հավատաք, թե հայրը իմ մեջ ես է, և ես անոր մեջ։ Թարցյալ գպնդրեին զանիգա պրնել, և անոնց ցերկեն ելավ, ու նորեն քնած խորթանանու անդիի գոմը, այն դեղը, ուր Հովանես առաջ կմգրդեր, ու հոնգեցավ, և շատեր եկան անոր ու գսեին, իրավ Հովանես հրաշք մչրավ, բայց ինչ որ Հովանես ըսավ անոր համար, ամենը ճշմարիտ էր, և շատ մարդիկ հոն անոր հավատացին։